Եթերում ազատ լուրերն է, ես Անի Ստեփանյանն եմ, բարև ձեզ, կարևորի մասին նախամարոտ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ղրղստանի Չոլպոնատայում անցկացվող Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստում հայտարարել է, որ ԵԱՏՄ անդամ երկրների հետ համագործակցության խորացումը շարունակում է մնալ Հայաստանի արտաքին քաղաքական եւ տնտեսական առաջնահերթություններից մեկը, եւ այդ մոտեցումը կարտացոլվի նաեւ նոր կառավարության ծրագրում։ ԵԱՏՄ անդամ պետությունների գործակցությունը երրորդ գործընկերների հետ չպետք է դիտարկվի որպես զրոյական գումարով խաղ։ Հայաստանի վարչապետն է ընդգծել, անդրադառնալով փոխշահավետ գործակցության եւ տնտեսական կապերի ընդլայնման կարեւորությանը։ Հայկական ապրանքների նկատմամբ Ռուսաստանի կիրառած սահմանափակումները Հայաստանում բացասական ընկալում են առաջացնում ԵԱՏՄ-ի նկատմամբ։ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը։ Ազգային ժողովի հերթական նիստը կրկին անցել է թեժ մթնոլորտում։ Արամ Վարդևանյանի թեկնածության քննարկմանը զուգահեռ պատգամավորները սուր բանավեճ են ծավալել հայ-ռուսական հարաբերությունների, հայ-առաքելական եկեղեցու եւ ներքաղաքական զարգացումների շուրջ։ ՊԿ Կոտայքի մարզում գործող առևտրի կենտրոնում բացահայտել է շուրջ 1.3 միլիարդ դրամի թաքցված հարկման օբյեկտ։ Ըստ գերատեսչության, ընկերությունը չի հայտարարագրել վարձակալությունից եւ կանխիկ գանձումներից ստացված եկամուտները, ինչի հետևանքով չի վճարվել շուրջ 492 միլիոն դրամի հարկ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ղրղստանի Չոլպոնատայում անցկացվող Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստում հայտարարել է, որ ԵԱՏՄ անդամ երկրների հետ գործակցության խորացումը շարունակում է մնալ Հայաստանի արտաքին քաղաքական եւ տնտեսական առաջնահերթություններից մեկը, եւ այդ մոտեցումը կարտացոլվի նաեւ նոր կառավարության ծրագրում։ Միաժամանակ վարչապետը նշել է, որ թեև Հայաստանը պաշտպանում է ԵԱՏՄ-ի հիմնարար սկզբունքները, ապրանքների, ծառայությունների եւ աշխատուժի ազատ տեղաշարժը գործնականում լիարժեք չի ապահովում։ Նրա խոսքով արկա սահմանափակումները ու վարչական խոչընդոտները բացասաբար են ազդում ընդհանուր շուկայի արդյունավետ աշխատանքի եւ բիզնես միջավայրի կանխատեսելիության վրա։ Նիկոլ Փաշինյանը նաեւ ընդգծել է, որ այս պահին Հայաստանը չի կարող ընտրություն կատարել Եվրամիության եւ ԵԱՏՄ-ի միջև։ ԵԱՏՄ անդամ պետությունների համագործակցությունը երրորդ գործընկերների հետ չպետք է դիտարկվի որպես զրոյական գումարով խաղ, հայտարարել է Հայաստանի վարչապետը, ընդգծելով փոխշահավետ համագործակցության եւ տնտեսական կապերի ընդլայնման կարեւորությունը։ Այդ մասին նա նշել է իր ելույթում։ Նիստի ընթացքում ստորագրվել են քննարկված եւ ընդունված հարցերի արձանագրությունները։ Դրանք վերաբերում են տրանսպորտի, էլեկտրոնային առևտրի, կրթության ոլորտներում համագործակցությանը եւ կարգավորումներին։ Հայաստանի համար ԵԱՏՄ անդամ երկրների հետ համագործակցությունը շարունակում է մնալ արտաքին քաղաքականության եւ տնտեսական առաջնահերթություններից մեկը։ Մենք հավատարիմ ենք միության հիմնարար սկզբունքներին եւ կարեւորում ենք ապրանքների, ծառայությունների, կապիտալի եւ աշխատուժի ազատ տեղաշարժի լիարժեք ապահովումը։ Ցավոք դեռևս առկա են խոչընդոտներ, որոնք սահմանափակում են ընդհանուր շուկայի արդյունավետ գործունեությունը։ Մենք համոզված ենք, որ բոլոր հարցերը պետք է լուծվեն ԵԱՏՄ իրավունքի շրջանակում, հավասարության, փոխադարձ վստահության եւ կառուցողական համագործակցության հիման վրա։ Հայաստանը բարեխեղճորեն կատարում է իր պարտավորությունները ԵԱՏՄ շրջանակում, ինչի մասին վկայում են նաև տնտեսական ցուցանիշները։ Անդրադառնալով Եվրոպական միությանը, ցանկանում եմ ընդգծել, որ ԵՄ-ին անդամակցության գործընթացի մեկնարկի մասին օրենքը չի նշանակում Հայաստանի մոտալուտ անդամակցություն։ Այս պահին Հայաստանի եւ Եվրոպական միության հարաբերություններում չկա որևէ պարտավորություն, որը հակասում է ԵԱՏՄ շրջանակում մեր պարտավորություններին։ Մենք համոզված ենք, որ ԵԱՏՄ-ն պետք է լինի համագործակցության, այլ ոչ թե սահմանափակումների տարածք։ Միությունն այնքան ավելի ուժեղ եւ գրավիչ կլինի, որքան ավելի հետեւողականորեն կպահպանենք մեր պայմանավորվածությունները, կհարգենք միմյանց ինքնիշխան իրավունքները եւ կզարգացնենք փոխշահավետ համագործակցությունը։ Մինչ այս Չոլպոնատա քաղաքում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Ղրղստանի Հանրապետության նախագահ Սադեր Ժապարովի հետ։ Ղրղստանի նախագահը շնորհավորել է Փաշինյանին խորհրդարանական ընտրությունների հաջող անցկացման եւ վարչապետի պաշտոնում նշանակվելու կապակցությամբ, ընդգծելով Հայաստանի վերջին տարիների սոցիալ-տնտեսական զարգացումը ու բարեփոխումները։ Նա կարևորել է Հայաստանի եւ Ղրղստանի միջև բարեկամական հարաբերությունների հետագա ամրապնդումը հիմնված փոխադարձ հարգանքի եւ համագործակցության վրա։ Փաշինյանը շնորհակալություն է հայտնել
ընդունելության համար եւ շնորհավորել Ղրղստանին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ոչ մշտական անդամ ընտրվելու առիթով։ Նա նշել է, որ Ղրղստանի տնտեսական հաջողությունները տպավորիչ են եւ նոր հնարավորություններ են ստեղծում երկկողմ տնտեսական կապերի զարգացման համար։ Վարչապետը շեշտել է, որ թեև երկու երկրներն էլ ԵԱՏՄ անդամ են, լոգիստիկ խնդիրները դեռևս սահմանափակում են առևտրի ծավալները, սակայն վերջին շրջանում նկատվում է առաջընթաց։ Նա կարևորել է հատկապես տրանսպորտային համագործակցության զարգացումը որպես փոխադարձ առևտրի ընդլայնման կարևոր գործոն։ Նիկոլ Փաշինյանի մեկ այլ հայտարարությամբ էլ նշվում է, որ հայկական ապրանքների նկատմամբ Ռուսաստանի կիրառած սահմանափակումները Հայաստանում բացասական ընկալում են առաջացնում ԵԱՏՄ-ի նկատմամբ։ Նա նշել է, որ ԵՄ-ին միանալու վերաբերյալ հանրաքվե հնարավոր կլինի անցկացնել միայն այն դեպքում, երբ Հայաստանը պաշտոնապես դիմի ԵՄ անդամակցության համար։ Փաշինյանի խոսքով ներկայում դրա համար հստակ պայմաններ եւ ճանապարհային քարտեզ չկա։ Վարչապետը ընդգծել է, որ Հայաստանի նպատակը այլ ընտրանքների ապահովումն է, միաժամանակ կոչ անելով ԵԱՏՄ-ին չխոչընդոտել այդ գործընթացին։ Ազգային ժողովի հերթական նիստը կրկին անցել է թեժ մթնոլորտում։ Արամ Վարդևանյանի թեկնածության քննարկմանը զուգահեռ պատգամավորները սուր բանավեճ են ծավալել հայ-ռուսական հարաբերությունների, հայ-առաքելական եկեղեցու եւ ներքաղաքական զարգացումների շուրջ, իսկ փոխադարձ հայտարարությունները ու ընդհատումները մի քանի անգամ լարել են իրավիճական նիստերի դահլիճում։ Ազգային ժողովում շարունակվեց Արամ Վարդևանյանին ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում ընտրելու հարցի քննարկումը։ Թեկնածուին առաջադրել է Ուժեղ Հայաստան խմբակցությունը, իսկ Հայաստան խմբակցության քարտուղար Իշխան Սաղաթելյանը հայտարարեց, որ դաշինքը կողմ է քվեարկելու նրա թեկնածությանը։ Քննարկումների ընթացքում քաղաքական հիմնական թեմաներից մեկը դարձան հայ-ռուսական հարաբերությունները։ Իշխան Սաղաթելյանն արձագանքելով ազգային ժողովի նախագահ Ռուբեն Ռուբինյանի հարցադրմանը հայտարարեց, որ Ռուսաստանը Հայաստանի պետականության համար սպառնալիք չէ։ Նա նաև անդրադարձավ հայկական ապրանքների նկատմամբ Ռուսաստանի Դաշնության սահմանած ներմուծման սահմանափակումներին, նշելով, որ դրանք քաղաքական որոշումներ են։ Գնացեք եւ կարգավորեք այդ հարաբերությունները։ Այս ճգնաժամը դուք եք ստեղծել, որի համար վճարելու են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Լարված մթնոլորտ ստեղծվեց այն պահին, երբ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արթուր Հովհաննիսյանն իր ելույթում անդրադարձավ հայ առաքելական եկեղեցուն։ Նա հայտարարեց, որ եկեղեցին սկսել է միջամտել Հայաստանի ներքաղաքական եւ արտաքին քաղաքական գործընթացներին, ամենայն հայոց կաթողիկոսին դիմելով Ավազանի անունով Կտրիչ Ներսիսյան։ Այս արտահայտությունն իհարկե բուռն արձագանք առաջացրեց ընդդիմադիր պատգամավորների շրջանում։ Եկեղեցին Կտրիչ Ներսիսյանի ղեկավարությամբ սկսել է խառնվել մի խանգարեք ինձ Հարգելի գործընկերներ, մի վարքյան, պարոն Հովհաննիսյան, հարգելի գործընկերներ, այս ամբիոնից կարող են հնչել ձեզ համար տհաճ արտահայտություններ, քանի դեռ այս ամբիոնից չի հնչել վիրավորանք, դուք պարտավոր եք մի վարքյան, դա ձեր գնահատականն է, քանի դեռ չի հնչել օբյեկտիվ վիրավորանք, խնդրում եմ լռել եւ լսել, դուք ունեք հնարավորություն այս ամբիոնից արձագանքել։ Ռուբեն Ռուբինյանը նախազգուշացում հայտարարեց Ուժեղ Հայաստան խմբակցության պատգամավոր Լիանա Գասպարյանին։ Շարունակելով ելույթը Հովհաննիսյանը պնդեց, որ եկեղեցու առանձին բարձրաստիճան ներկայացուցիչներ խախտել են կուսակրոնության ուխտը եւ ներգրավել քաղաքական գործընթացներում։ Վերջինիս խոսքով իշխանությունը պաշտպանում է հենց եկեղեցին, մինչդեռ ընդդիմությունը պաշտպանում է այն եկեղեցականներին, որոնք ըստ նրա խախտել են իրենց ուխտը։ Ով է պաշտպանում եկեղեցին, մենք թե դուք։ Ով է պաշտպանում եկեղեցին, մենք թե դուք։ Ով որ պաշտպանում է կուսակրոնության ուխտը խախտելը, թե ով որ ասում է, որ կուսակրոնության ուխտը խախտածը պետք է հեռանա եկեղեցուց։ Ով է այստեղ եկեղեցու կողքին կանգնած։ Այս արդեն մեր ժողովուրդը այդ գնահատականը տվել է ամեն դեպքում տվել է։ Մեր եւ ձեր խնդրեմը գիտեք որն է, որ մենք իրականությունը ասում ենք, դուք այն հորինում եք։ Ստեղ է մեր խնդրեմը։ Քննարկումների ընթացքում ծավալվեց նաև բանավեճ այն հարցի շուրջ, թե արդյոք հոգևորականին Ավազանի անունով դիմելը կարող է համարվել վիրավորանք։ Դավիթ Ղազենյանը հայտարարեց, որ ընդդիմությունն այն ընկալում է որպես վիրավորական եւ սադրիչ քայլ։ Ի պատասխան Ռուբեն Ռուբինյանը նշեց. Մարդուն իր Ավազանի անունով դիմելը կամ իր հոգևորական անունով դիմելը արդեն վիրավորանքի կամ բարեկեցության հարց չի, դա քաղաքական կամ գուցե նույնիսկ, չգիտեմ, եկեղեցական դիրքորոշման հարց է։ Եվ հետևաբար դուք ասում եք օրինակ ամեն անգամ, երբ որ ձեր նշած անձին դիմեք Ավազանի անունով, ես դա համարել եմ պրովոկացիա, եկաներեք նույն տրամաբանությամբ էլ կարող է պարոն Հովհաննիսյանի մեջ համարել հակառակն է կարմիր գիծ, կարող է իր համար կուսակրոնության ուխտը խախտածին
եկեղեցական անունով դիմելն է Կարմիր գիծ։ Նիստում ելույթ ունեցավ նաև քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Արման Եղոյանը, որը ներկայացրեց իշխանության եւ ընդդիմության պատկերացումների տարբերությունները։ Նրա խոսքով իշխանությունը ցանկանում է ծառայել ժողովրդին, մինչդեռ ընդդիմությունը փորձում է ժողովրդին դարձնել սեփական քաղաքական ծրագրերի գործիք։ Եղոյանը Հայաստանի զարգացումը համեմատեց ամուր ցանցի հետ։ Մենք էլ ենք ուզում, որ Հայաստանը լինի ուժեղ պետություն, բայց մենք Հայաստանը չենք պատկերացնում որպես ուժեղ կծիկ պետություն։ Մենք պատկերացնում ենք որպես ուժեղ ցանց, որը հազարավոր թելեր ունի կապված։ Եվ եթե թելերից մեկը կտրես, երկուսը կտրես, երեքը կտրես, հա, ցանցը մի քիչ կարող է թուլանա, բայց չի պատրվի։ Իր կենսականությունը չի կորցնի։ Սուր փոխադարձ ելույթներով հանդես եկան նաև ՔՊ պատգամավորներ Բաբկեն Թունյանը, Հասմիկ Հակոբյանը եւ ԱԺ փոխնախագահ Վահագն Ալեքսանյանը։ Թունյանը նախկին իշխանություններին քննադատելիս անդրադարձավ արտագաղթի թեմային եւ նույնիսկ ձայնագրություն միացրեց նիստերի դահլիճում։ Լսեք։ Ես սարում էի, ճիշտ է։ Հետո որ կարկուտել գալիս ես սարում էի, ճիշտ է։ Հետո որ ոչխարներն եկա, ես էլի սարում էի, իսկ դու չկայիր, ճիշտ է։ Հետո որ մորթեցիք դու վերկացար եկար, ճիշտ է։ Հետո մորթելուց հետո եկար։ Սկզբից գայր ասեիր մի մորթեք, որտեղ էիր, գայր չթողնեիր։ Հիմա արգելի գործ ենք ունել։ Այդ որ Հայաստանում արտագաղթ էր, այդ որ կոռուպցիա էր համատարած, ընտրակեղծիքներ են, բա որտեղ եք։ Բայց չթողնեիք, թե դրա մեջ եք։ Վահագն Ալեքսանյանն էլ արձագանքելով ընդդիմության քննադատություններին ասաց. Իշխանությունը կրում է նրա պատասխանատվությունը, որ այդ բարձրացրած պաստառի պատճառով հնարավոր է վաղը մարդ զոհվի։ Հնարավոր է սահմանին այս 2 տարուց ավել ընթացող խաղաղությունը, որ սահմանին զոհու վիրավոր չունենք, ընդհատվի, հասկանում եք, ու դրա համար այն ինչը կարա իրան թույլ տա մեսին, չեմ կարա թույլ տամ ինձ ես, պարոն Մանուկյան, եւ դա շատ լավ է։ Եվ ես հուսով եմ, որ դուք էլ կհասկանաք ու կընդունեք, որ ճիշտ չի, որ նույնիսկ ընդդիմադիր падգամավորը իրեն պահի ու իրեն թույլ տա այնքան ազատություն, ինչքան որ իրեն կարա թույլ տա մարզիկը, որովհետեւ պատասխանատվություն դուք կրում եք ոչ միայն ձեր, այլ նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Իսկ Հասմիկ Հակոբյանը հայտարարեց, որ անթույլատրելի է ժողովրդի առաջ ցուցադրել կուտակված հարստությունը, հիշեցնելով. Ժողովուրդը իր ամենաթանկն է տվել, իր որդիների կյանքն է տվել Ղարաբաղի համար։ Այն դեպքում, երբ ձեր առաջնորդի որդիները եւ ընտանիքի տղամարդիկ չեն էլ ծառայել հայրենիքի համար։ Դրա համար չհամարձակվեք այդ ֆինանսով եւ ձեր միլիոնները ճոճել ժողովրդի գլխին։ Այնուհետև ուժեղ Հայաստան խմբակցությունը լքեց ազգային ժողովի դահլիճը, մասնակցելու վեհափառի դատավարությանը։ Հայաստան դաշինքը եւս լքեց ազգային ժողովի նիստերի դահլիճը։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Ամենայն Հայոց կաթողիկոս Գարեգին Բ-ի գործող դատական նիստը ընթացել է դռնփակ դատավոր Հակոբ Մանուկյանի նախագահությամբ։ Վերջինս ինքնաբացարկ է հայտնել, նշելով, որ նախկինում փաստաբանական գործունեության ընթացքում ունեցած հանգամանքները կարող են կասկածներ առաջացնել իր անաչառության վերաբերյալ։ Նոր դատավոր կնշանակվի, որից հետո կսահմանվի հաջորդ դատական նիստի օրը։ Դատարանից դուրս գալուց հետո Գարեգին Բ-ն աջակիցների ուղեկցությամբ քայլել է դեպի Մայրաթոր։ Դատարանի դիմաց նրա աջակիցները ու ընդդիմադիր падգամավորները բողոքի ակցիա են իրականացնում։ Կաթողիկոսը մեղադրվում է դատական ակտի կատարմանը խոչընդոտելու համար։ Հայաստանի էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը հուլիսի 10-ին հանդիպել է Համաշխարհային բանկի, Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի և զբոսաշրջության կոմիտեի ներկայացուցիչների հետ քննարկելու զբոսաշրջության և մարզային ենթակառուցվածքների բարելավման ծրագրի ընթացքը և դրա իրականացման արդյունավետության բարձրացման հարցերը։ Կողմերը վերահաստատել են համագործակցությունը ծրագրի հաջող իրականացման համար։ TRIP ծրագրով նախատեսվում է 120 միլիոն եվրոյի ներդրում Գորիսի, Արենիի, Ջերմուկի, Եղեգիսի, Դվինի, Գյումրու և Դիլիջանի զբոսաշրջային կլաստերների զարգացման համար, խթանելով գինու, առողջարանային, արկածային, մշակութային, կրթական և էկո բազմազանությունը։ Պետական եկամուտների կոմիտեն Կոտայքի մարզում գործող առևտրի կենտրոնում բացահայտել է շուրջ 1.3 միլիարդ դրամի թաքցված հարկման օբյեկտ։
Ըստ գերատեսչության ընկերությունը չի հայտարարագրել վարձակալությունից եւ կանխիկ գանձումներից ստացված եկամուտները, ինչի հետևանքով չի վճարվել շուրջ 492 միլիոն դրամի հարկ։ Դեպքի առթիվ քննչական կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ։ ՊԿ հիշեցրել է, որ գործով ներգրաված անձինք համարվում են անմեղ, քանի դեռ դատարանի վճռով նրանց մեղավորությունը ապացուցված չէ։ Պետական եկամուտների կոմիտեի հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի շրջանակում բացահայտել է շուրջ 1.3 միլիարդ դրամի թաքցված հարկման օբյեկտ։ Այսպես, վարչության 12-րդ բաժին օպերատիվ տվյալներ էին ստացվել, որ Կոտայքի մարզում առևտրի կենտրոնի գործունեությամբ զբաղվող ընկերությունը առևտրի իրականացման վայրում գտնվող պահեստային տարածքները տրամադրում է վարձակալության, որոնցից գոհացած հասույթները չի արտացոլում հարկային մարմին ներկայացվող հարկային հաշվարկներում։ Նույն տվյալների համաձայն առևտրի իրականացման վայրի կազմակերպիչը վաճառատեղերի վարձավճարներից բացի յուրաքանչյուր ամիս կանխիկ եղանակով գանձում է նաև հավելյալ գումարներ, որոնք չեն փաստաթղթավորվում օրենսդրությամբ սահմանված կարգով եւ չեն ներառվում հարկային մարմին ներկայացվող հարկային հաշվարկներում։ Վարչության աշխատակիցները ձեռնարկել են համակողմանի եւ մեծածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Արդյունքում ստացված օպերատիվ տվյալները հաստատվել են։ Հետազոտվել են առևտրի կենտրոնի ներքին հաշվապահական հաշվառման փաստաթղթերը եւ աշխատանքային համակարգիչներում արկա տեղեկատվությունը։ Միաժամանակ օպերատիվ հարցման են ենթարկվել առևտրի կենտրոնում գործունեություն իրականացնող մի շարք հարկ-վճարողներ, որոնք հայտնել են արժեքավոր տեղեկատվություններ։ Ձեռքբերված ամբողջ տեղեկությունները մանրամասն վերլուծվել եւ ուսումնասիրվել են։ Այնուհետև տվյալները համադրվել են առևտրի կենտրոնի կողմից հարկային մարմին ներկայացված համապատասխան հարկային հաշվարկներում ներառված տվյալների հետ։ Պարզվել է, որ ընկերության կողմից թաքցվել է շուրջ 1.3 միլիարդ դրամի հարկման օբյեկտ։ Արդյունքում չի հաշվարկվել եւ չի վճարվել շուրջ 492 միլիոն ՀՀ դրամի հարկեր, պետությանը պատճառելով առանձնապես խոշոր չափերի վնաս։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով նախատեսված առերևույթ հանցանքի վերաբերյալ հաղորդում է ներկայացվել քննչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների եւ մաքսանենգությունների քննության գլխավոր վարչություն, որտեղ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ընկերությունում իրականացվող միջոցառումների ընթացքում հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչության եւ հարկ-վճարողների ընթացիկ հսկողության հարկային տեսչություն վարչության աշխատակիցները օպերատիվ հսկողության տակ են պահել նաեւ առևտրի կենտրոնում գործող խանութների ընթացիկ գործունեությունը եւ ուշագրավ է այն հանգամանքը, որ այդ օրերի խանութների ընդհանուր ֆիսկալ շրջանառությունը նախորդ ժամանակահատվածի համադրելի օրերի համեմատ կտրուկ ավելացել է շուրջ 110%-ով։ Պետական եկամուտների կոմիտեն առևտրի կենտրոններին եւ դրանցում գործող հարկ-վճարողներին հորդորում է զերծ մնալ հարկային մարմին ներկայացված հաշվարկներում ակնհայտ կեղծ տվյալներ ներառելու եւ հարկվող օբյեկտները թերհայտարարագրելու արատավոր վարքագծից։ Հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը հետևողական է լինելու նման արատավոր երևույթները կանխելու եւ դրանց կազմակերպիչներին բացահայտելու հարցում։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։ Փաստաթղթերը սահմանում են այն դեպքերը, երբ Միացյալ Նահանգներում ծնված օտարերկրյա քաղաքացիների երեխաները չեն կարող ստանալ ամերիկյան քաղաքացիություն։ Սահմանափակումները վերաբերում են մասնավորապես դիվանագետների երեխաներին, ծննդյան իրավունքով քաղաքացիություն ստանալու նպատակով իրականացված խարդախ կամ առևտրային սխեմաների մասնակիցներին, փոխնակ մայրության որոշ դեպքերին, ինչպես նաև արտաքին թշնամի համարվող անձանց երեխաներին։ Նախագահը հանձնարարել է պատասխանատու գերատեսչություններին 30 օրվա ընթացքում իրենց կանոնակարգերը ու քաղաքացիությունը համապատասխանեցնել նոր հրամանագրերին։ Հրամանագրերը ստորագրվել են այն բանից հետո, երբ Միացյալ Նահանգների գերագույն դատարանը մերժել էր Թրամփի ծննդյան իրավունքով քաղաքացիությունը սահմանափակելու նախորդ փորձը։ Միջազգային եւ տարածաշրջանային նորություններին տեսաշարով ծանոթացեք։ Թրամփը հայտարարել է Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև հակամարտության կարգավորման գործում առաջընթացի մասին։ Ես լուծել եմ 8 պատերազմ, կարծում եի, որ սա կարող է լինել ամենահեշտերից մեկը, եւ պարզվեց, որ ամենադժվարն է, բայց առաջընթաց է գրանցվել, ասել է նախագահը Սպիտակ տանը պատասխանելով լրագրողների հարցերին։ Նա չի մանրամասնել, թե ինչպիսի առաջընթացի մասին է խոսքը։
Իրանի հետախուզության նախարարությունը հայտարարել է, որ իր գործակալները Իսլամական Հանրապետության հարավ-արևելքում գտնվող Քերման նահանգում ձերբակալել են ավելի քան 20 մարդու, որոնք կապ են ունեցել իսրայելական Մոսադ հետախուզական ծառայության հետ։ Ձերբակալվել են նաև 4 զինյալներ, նրանց մոտ հայտնաբերվել եւ առգրավվել են մի շարք ռազմական եւ որսորդական զենքեր ու զինամթերք։ Նախարարությունը նշում է, որ վարձկանները գաղտնի կենտրոններից տեղեկություններ են հավաքել ռազմական եւ պաշտպանական ոլորտների վերաբերյալ եւ դրանք փոխանցել Մոսադին։ Իսպանիայի ինքնավար Սեուտա քաղաքի քաղաքապետ նախագահը հայտարարել է, որ քաղաքն ներթափանցելու փորձի ժամանակ զոհվել է 100 միգրանտ։ Նա նաև վստահություն է հայտնել, որ եվրոպական կառույցները կօգնեն Իսպանիային հաղթահարել միգրացիոն այս ճգնաժամը։ Հուլիսի վերջին Հյուսիսային Աֆրիկայում Մարոկոյի սահմանին գտնվող Սեուտան բախվել էր միգրանտների զանգվածային ներթափանցման։ Ներկայում քաղաքում մնում է 3-ից 5000 միգրանտ։ Թայլանդի Նոնթաբուրիի նահանգի Բանգկրաուի շրջանի դպրոցներից մեկում հրաձգություն է տեղի ունեցել, որի հետևանքով 7 մարդ զոհվել է, 15-ը վիրավորվել, հրաձիգն ինքնասպան է եղել։ Ըստ իշխանությունների զոհերի թվում են 3 ուսուցիչ, 3 աշակերտ եւ 1 դեռահաս կասկածյալը, որը դպրոցի աշակերտներից էր։ Ոստիկանությունը տարհանել է դպրոցի աշակերտներին եւ ուսուցիչներին։ Դամասկոսի մերձակայքում միկրոավտոբուսի պայթյունից առնվազն 7 մարդ է վիրավորվել։ Բժիշկների խոսքով իրականացվում է զոհերի աճյունների դատաբժշկական փորձաքննություն, սակայն հնարավոր զոհերի թիվը դեռևս չի հաղորդվում։ Նախնական տվյալներով միկրոավտոբուսում գործի է դրվել պայթուցիկ սարք։ Չինաստանի հյուսիս-արևմտյան Շենսի նահանգում երկարատև հորդառատ անձրևների հետևանքով տուժել է մոտ 10,000 մարդ, մեկը մահացել։ Ամենից շատ տուժել է Ժաշուի գավառը։ Նախնական տվյալներով աղետից տուժել է 13718 տնային տնտեսություն եւ 9901 մարդ, վնասվել է գետի 16.2 կիլոմետր երկարությամբ պատնեշ։ Արձանագրվել է ճանապարհների փլուզման 29 դեպք։ Հնդկաստանի հյուսիս-արևելքում տեղի ունեցած ջրհեղեղների հետևանքով զոհերի թիվը հասել է 97-ի։ Տուժածների թիվը 15 շրջաններում գերազանցել է 168,000-ը։ Տեղի վարչության տվյալներով ջրածածկ է մնում 481 բնակավայր։ Մի շարք շրջաններում վնասվել են ամբարտակներ, ճանապարհներ, կամուրջներ եւ այլ ենթակառուցվածքներ։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան և Free News հեռուստաընկերությունը սկսում են համագործակցություն, որի շրջանակում այսօրվանից Հայաստանի Պրեմիեր լիգայի հանդիպումները կհեռարձակվեն Free News հեռուստաընկերության եթերում։ Այսօր մեր եթերում կարող եք դիտել Արարատ Արմենիա Ուրարտու հանդիպումը։ Այդ պատճառով փոփոխություններ են կատարվել նաև մեր հաղորդացանկում։ Ազատ զրույցը Արթուր Կիրակոսյանի հետ կարող եք դիտել ֆուտբոլային հանդիպումից անմիջապես հետո 20:45-ին։ Այս ժամի համար այսքանը, թողարկման ավարտին ծանոթացեք եղանակային կանխատեսումներին, ցտեսություն։